Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, դուք խոսեցիք Արմեդ համակարգին միանալու կամ հասանելություն ունենալու մասին։ Ինձ հետևյալ հարցն է ուզում, արդյոք նախագծի շրջանակներում կարգավորվում է այն հարցը, որ պարտադիր ժամկետային զինծառայությունից տարբեր հիվանդություններով ազատված քաղաքացիները, ովքեր վարորդական իրավունք են ձեռք բերում կամ ձեռք են բերել, իմանան, որ այսուհետ այն հիվանդությունները, որոնք հակացուցված են, այսինքն վարորդական իրավունք ունենալու, օրինակ հոգեկան խնդիրներով, տարբեր աստիճանի տեսողության խնդիրներով կամ այլ հիվանդություններ, բայց նրանք ունենում են վարորդական իրավունք իրենց բոլոր հետևանքներով։ Սա մի կողմից բանակից զարտուղի ճանապարհով ազատվող մարդկանց համար կլինի դաս նաև, որ իրենք չեն կարող մեքենա վարել երբեք, եւ մյուս կողմից այն մարդիկ, ովքեր իրապես հիվանդ են, նրանք էլ կիմանան ուղղակի, որ իրենք մեքենա վարել չեն կարող։ Պարոն Պապիկյանը անդրադառնում է ասենց մի իրավիճակի, որ մենք հնդածս բացահայտեցինք, որ մարդիկ տարբեր հիվանդությունների պատճառաբանությամբ ազատվել են ժամկետային զինծառայությունից, եւ այդ հիվանդությունները անհամատեղելի են վարորդական, մեկ էլ տեսնում ենք այդ մարդիկ վարորդական իրավունք ունեն, ասում ենք, բայց ոնց, ուրեմն ստե մի բան այն չի։ Եվ հետեւաբար թվայնացումը ստեղել այդ հարցը պետք է լուծի, եթե միտեղ արձանագրվել է, որ այդ խնդրեմը կա, այդ արդեն այդ անձի պրոֆիլում պետքա կարմիր լույսը վառի եւ ավտոմատ արգելք դրվի, որ այս մարդը չի կարող ունենալ, ասենք, վարորդական իրավունք, մինչև այս խնդիրը պարզաբանված չի։ Հիմի այս հարցերը այդ համատեքստում մենք կարող ենք լուծել։ Նախաձեռնություն ըստ էության բոլոր հարցերը փարատում է, պարոն Պապիկյան, այս մասով, որովհետև մեր խնդիրն էլ այդտեղից հենց գալիս, որովհետև տեսնում էինք, որ պարեկները հանդիպում են ճանապարհներին այնպիսի անձանց, ովքեր որ պլատֆորմով երևում են հոգեկան առողջական խնդիր ունեցող կամ թմրաբանական հաշվառում են ունեցել, բայց մինչ այդ պահը որևէ ձևով հասանելի չի դարձել նախարարության համապատասխան ստորաբաժանմանը տեղեկատվությանը, իսկ այս պայծրությամբ արդեն ավտոմատ ամբողջովին տվյալները կթվայնացվեն անընդհատ, Արմեդում երբ տվյալ գեներացվի, դա ավտոմատ մեզ հասանելի կդառնա եւ կարմիր ազդանշանի չակերտավոր ասված հայտնաբերման դեպքում ավտոմատ կդադարի իրավունքը, եթե օրինակ այցելի այնպիսի անձ, ով մեր պատկերացմամբ որևէ խնդիր ունի առողջական, նույնիսկ Արմեդ, այսպես ասեմ, ուղեգրման ռեժիմով ազդակ ուղարկելու հարցել ենք դրել մեր առաջ, որպեսզի որևէ քաղաքացի տեսադաշտից բաց չմնա, անկախ նրանից, թե ինչ գործարքի համար է եկել նախարարություն։ Դե օրինակ թվայնացումը, երբ որ դիմադրության է հանդիպում, նաեւ այս կոռուպցիոն համակարգերի պատճառով է, որտեվ մարդը այն թղթային համակարգում պաշտպանության նախարարությունում բանա, ինքը ծայրահեղ ծանր հիվանդ է, ասենք ենթադրենք բանի ֆինանսների նախարարությունում ինքը կատարյալ առողջ է, սոցիալ նախարարությունում ինքը պատերազմի վետերան է, եւ դա չի երևում, ոչ միտեղ չի համադրվում։ Ունենք տես դեպքեր, ինչի եք ծիծաղում։ Թվայնացումը բերում է նույն դաշտի վրա, որ ոնց մի րոպե պետքա կողմնորոշվենք, ինքը կամ հիվանդ է, կամ առողջ է, կամ վետերան է, պետքա հասկանանք, չէ՞, այս ամեն ինչը։ Դրա համար էլ որ չենք հասկանում, լավ, այս ինչ դիմադրություն այն չի, որովհետև այնտեղ մեկը այն թուղթն է տվել, մյուսը այն թուղթը, երրորդը թուղթը։ Ու բոլոր իրենքն էլ գիտեն ինչի համար են տվել այդ թուղթը, ասում են, բա հոբ մի րոպե, այս որ բացվեց, ինչ ենք անելու մեզ։ Ավելի լավ է ուրեմն թող չլինի, ասենք, վայ, դա չի աշխատում, էս սենց է, դա լավ չի, դա հակասում է մեր արժեքներին, ոնց կլինի մարդկանց անձնական տվյալները եւ այլն եւ այլն։ Ամեն ինչ տակ մի հատ տենց պատմություն կա։ Ինչին նայում ես, մի հատ տենց պատմություն կա։